Ճնշումներն էր, որ առաջին մի ամիս, երբ Սովետաշենի բանտի երկրորդ հարկում էինք, այդ հարկը ամբողջովին ռուսական բանակի վերահսկողության տակ էր։ Հայաստանի ներքին գործերի նախարարը իրավունք չուներ երկրորդ հարկում գործել։ Ճնշումներ, փորձեր, ինչ-որ հարցաքննություններ էր լինում, բաներ լինում։ Ուզում ասեմ, փորձում էին այնպես անեին, որ հրաժարվեք այդ պրոցեսից։ Չէ, չէին կարող, իհարկե փորձեին, ամեն ինչ փորձում էին, բայց իրանք քաղաքական, բայց շատ թույլ էին այդ քննիչները, որ կարողանային մեր վրա ինչ-որ լուրջ ճնշումներ գործադրել։ Երկու անգամ ինձ հարցաքննեցին, ձեռ արա մի քիչ այդ քննիչին, հիշում եմ, դատախազության քննիչ էր, երկրորդը հաստատ հատուկ ծառայություններից էր խորհրդային։ Չէ, դա շուտ իրանք էլ համոզվեցին, որ դա ամբողջովին անիմաստ է։